Ռուսերեն խոսում ես ընդհանրապես? Տատիկիս հետ հա։ Իսկ հայեր չես խառնում հետո լեզուները? Մի քիչ, բայց հա։ Ես առաջին խոսել էի հայերեն, հիմա ես համ խառնում եմ հայերեն ու ռուսերեն։ Քո ընկերները քո շրջապատում ի՞նչ լեզվով են խոսում ավելի շատ։ Հա, իսկ հայերեն։ Մաքսային միության պաշտոնական լեզուն ռուսերենն է, եւ այսօր արդեն այս ծրագիրը նախաձեռնած Կրեմլը չի թաքցնում, որ լուրջ քայլեր է ձեռնարկելու անդամ պետություններում ռուսերենի դիրքերն ամրապնդելու համար։ Այդ մասին մասնավորապես օրեր առաջ ազատությանն ասել էր ռուսաստանյան Ռուսսատրուդնիչիստվո դաշնային գործակալության հայաստանյան գրասենյակի ղեկավար Վիկտոր Կրիվոպուսկովը։ Ավելի վաղ ռուսերենի տարածման կարևորությունը շեշտել էր նաև նախագահ Վլադիմիր Պուտինը, տեղեկացնելով, որ այժմ քննարկվում է Երևանում ռուսական գիմնազիա եւ Մոսկվայի պետական համալսարանի բաժանմունք բացելու առաջարկությունը։ Մաքսային միությունը կրկին առաջնային գիծ կբերի ռուսերենը, ինչպես խորհրդային միության օրոք, պնդեց Մխիթար Սեբաստացի կրթահամալիրի տնօրեն Աշոտ Բլեյանը Ազատություն ռադիոկայանի Facebook-յան ասուլիսի ժամանակ։ Իհարկե, բնական, շատ բնական է դա։ Դե մենք օտարալեզու դպրոցների վերաբացմանը նախաձեռնության անդամ Արմեն Հովանիսյանը ասում է, որ եթե Երևանում բացվեն ռուսերենով ուսուցում իրականացնող բուհեր հայկական համալսարանները, անկասկած մրցակցությունից դուրս կմնան։ Շեշտվում է, որ ռուսերենը դա անվտանգության լեզուն է, կենսապահովման լեզուն է, շփման լեզուն է, առևտրի լեզուն է, գիտական լեզու է, այսինքն ամեն ինչը ռուսերեն է, դե բնականաբար ուրեմն ռուսերենը պիտի կրթական համակարգում համապատասխան դեր զբաղեցնի։ Ընդ որում ծնողները երեխաներին ռուսերեն սկսում են սովորեցնել մանկուց, Երևանում չես գտնի գոնե մեկ մասնավոր մանկապարտեզ, որտեղ չառաջարկեն օտար լեզուների, հատկապես ռուսերենի եւ անգլերենի ուսուցում։ Եվ այդպիսի մանկապարտեզներից մեկի տնօրենի խոսքով, եթե անգլերենին ծնողները վերաբերում են որպես օտար լեզվի, ապա ռուսերենին վերաբերում են որպես երկրորդ մայրենի լեզվի։ Հիմնականում հայերենն են լինում բոլոր դասերը, ուղղակի ունենք ռուսերենի պահանջարկ, քանի որ շատ ծնողներ ռուսախոս են ու իրենք պահանջում են, որ մենք ռուսերենի դասեր ունենանք։ Շատ ծնողներ պլանավորում են երեխաներին հետո տանել Թայլանդ, какие-то да такие школы, которые находятся вне страны. Поэтому это англերենը շատ ավելի բան, а բայց ռուսերենը որպես շատերը ընդունում են որպես Տնորենի խոսքով ռուսերենի պահանջարկը վերջին տարիների ընթացքում ավելացել է, եւ ինքը առայժմ չի նկատել, որ փոքր տարիքից օտար լեզու սովորելը խանգարի հայերենի զարգացմանը։ Խանգարել գուցե չի խանգարում, բայց խառնաշփոթ հաստատ ստեղծում է։ Չէ, կոնկրետ ինչ որ լեզվի վրա չեն զարգացրել, բայց դե եթե ընտանիքում ռուսերեն են օգտագործում, իրենք էլ պարզա որ ռուսերեն պարալելնը սովորում։ Իսկ ձեր երեխան չի խառնում լեզուներ ռուսերենը։ Абсолютно չի խոսում։ Ինչ լեզվով եք հետը խոսում։ Հայերեն։ Հայերեն, մենակ հայերեն։ Նաև ռուսերեն։ Իսկ հենց սկզբից մանկուց խոսել ենք հայերեն, ուղղակի ռուսերենը հերոստացից նայելով իր մեջ զարգացել է։ Ուրեմն շարունակել ենք խոսել ենք։ Да, поскольку мы сами русскоязычные и родители хотели, чтобы как бы была такая хорошая основа русского языка, поэтому мы, конечно, первое время только на русском говорили, но сейчас, когда уже она начала говорить, девочке 5 лет, я стараюсь на двух языках, то есть дублирую одно и то же предложение на русском, на армянском, если получается, еще на английском. Զուրցակիցներից խոսքով, թե ինչ կրթություն տալ երեխաներին որոշում են ծնողները, հենց նրանք պետք է մասնակցեն կրթական համակարգի ձևավորմանը, այնպիսի համակարգի, որը կբխի Հայաստանի քաղաքացիների շահերից։